Ողջույն։ Civilnet-ը ֆուտբոլ պլյուս շաբաթաթերթում է, մենք հայկական ֆուտբոլի մասին զրուցելու ենք Սուրեն Բաղդասարյանի հետ, ֆուտբոլային մեկնաբան եւ այս թերթի հիմնադիր նախագահ։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Մենք հավաքականը ունի նոր գլխավոր մարզիչ, բայց միչեւ մարզիչի մասին հարց տալը, ես ուզում եմ մեկ բան հիշեցնել։ Հայաստանի այսօրվա առաջնորդը Նիկոլ Փաշինյանը, այսպես ասեմ, հա, պատվեր է իջեցրել, որ 2050 թվականին Հայաստանը պետք է դառնա կամ Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունների մեդալակիր։ 2050-ին ոչ ես, ոչ դուք այս աշխարհում չենք լինելու։ Բայց հավատում եք, որ 30 տարվա ընթացքում հայկական ֆուտբոլը կարող է նման թռիչք կունենալ։ Իհարկե, ղեկավարը իրավունք ունի առաջադրանք դնելու, եթե ուզում ես մի բանի հասնել, ուրեմն պետք է նպատակ լինի, այսինքն խնդիր պետք է դրվի։ Դա ճիշտ է, որ դու իհարկե ներքուս դու կարող ես իմանալ, որ այդ խնդիրը մեզ համար շատ դժվար լուծելի է, դա երազանք է, բայց ղեկավարը միշտ պետք է ձգտի բարձր այդպիսի նպատակներ դնի, որ ասենք ձգտեն բոլորը, բայց եթե անկեղծ լինենք, ես չեմ հավատում, որովհետև ով որ ֆուտբոլի մեջ է, լավ է հասկանում, թե Եվրոպայի կամ աշխարհի առաջնության մրցանակակիր լինելը դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մենք պետք է ունենանք շատ ուժեղ ակումբային ֆուտբոլ, մրցակցային պետք է լինի, ասենք, եվրոպական մյուս ակումբների հետ հանդիպումներում, եվրոպական ակումբային մրցաշարերում, բայց մենք այսօր շատ հեռու ենք դրանից։ Տվյալ պահի դրությամբ մեր ֆուտբոլը ԽՍՀՄ փլուզումից հետո, չասեմ աստիճանաբար, ասենք երևի աստիճանաբար, բայց վերջին տարիներին պարզապես գահավիժեց անդունդ։ Եվ այսօրվա դրությամբ մեր գլխավոր նպատակն է, որ գոնե ինչ որ ձևով այդ անդունդից դուրս գանք, ինչ որ ձևով մրցունակ լինենք։ Դրա համար նույնիսկ տարիներն էլ շատ դժվար է։ Ես միշտ ասել եմ, որ ֆուտբոլը միայն սպորտ չի, քաղաքական հասարակական երևույթ է, եւ այն երկիրն է լավ ֆուտբոլ ունենում, որը սոցիալ քաղաքական իմաստով բարձր մակարդակ ունի։ Ասենք եւ ապրելակերպն է, եւ ֆինանսներն են, տնտեսությունն է, այդ ամեն ինչը անդրադառնում է ֆուտբոլի վրա, հասկանում եք, շատերը զարմանում են, այդ ո՞նց է մերանք դուրս են գալիս Եվրոպա ու այնտեղ խոշոր հաշիվներով պարտում են, զարմանալու ոչինչ չկա, մերոնք մրցակցում են այնպիսի ֆուտբոլիստների հետ, ովքեր միլիոններ են ստանում, իսկ միլիոն ստացող ֆուտբոլիստները գիշեր ցերեկ մտածում են, որ ասենք իրենք լինեն լավագույն մարզավիճակում, օրինակ Ռոնալդոյին վերցրեք, 33 տարեկան է ու ամեն ինչ անում է, որ առաջինը լինի, նույնը Մեսին է, որովհետև տասնյակ միլիոններ են ստանում, եւ դա հենց այնպես չի, ասինքն մեծ քրտինքով է, իսկ մերոնք լավագույն դեպքում ասենք 500 կամ 1000 դոլար են ստանում, եւ մտածում են, որ մեր հանրապետության մակարդակով դա բավարար է ու ավելիին չեն ձգտում, ու դրա համար էլ մրցակցությունից դուրս է մնում, դրա համար էլ նույնիսկ մեր առաջնության թիմերում չեն խաղում։ Կներեք, ես մի օրինակ բերեմ, վերջին Նոայի մասնակցության վերջին երկու խաղերում, մեկը Փյունիկի հետ սկզբունքային մրցավեճում, մեկն էլ Գավաթի խաղարկության Ուրարտուի հետ մրցավեճում, ձևի համար մի հատ հայ ֆուտբոլիստ չկա։ Դրան մենք կանդրադառնանք, պարոն Բաղդասարյան։ Հավաքականը Հայաստանի արդեն ունի նոր մարզիչ։ Մարզիչից բնականաբար շատ բան է կախված, բայց մարզիչը պետք է նաև իր ձեռքի տակ ունենա, այսինքն այսպես ենք, եթե մենք ուզում ենք համով ճաշ եփել, լավ ճաշ եփել, նախ պետք է ունենք բաղադրատոմսերը։ Ինչքանով է կախված այսօրվա Հայաստանի հավաքականի հաջողությունները մարզիչից, եւ արդյոք լավ մարզիչ ենք, լավ նոր մարզիչ ենք մենք ընտրել այս անգամ իսպանացի։ Դուք ինքներդ պատասխանեցիք, եթե ձերքի տակ հումք չկա, դու ոչինչ անել չես կարող։ Իհարկե, մարզիչի դերը շատ մեծ է, բայց ես վաղուց եմ համոզվել, որ մարզիչը կարող է եղանակ ստեղծել այն դեպքում, եթե իր ձերքի տակ ունի լավ կատարողներ։ Մարզիչը այդ դեպքում ինչ անում, մարզիչը արդեն պետք է մտածի
թիմին խաղային ձեռագիր հաղորդելու, տակտիկական գործողությունները կարգավորելու, որ ավելի կոլեկտիվ կոմբինացիոն ֆուտբոլ ցուցադրել։ Բայց եթե քո ֆուտբոլիստը իր վարպետությամբ բացահայտում է մրցակիցներին, չի կարողանում արագության վրա գնդակ ընդունի, մշակի, արագորեն փոխանցում կատարի, երկրորդ փոխանցումը սխալ է լինում, այստեղ ոչ մի մարզիչ չի կարող ինչ-որ հրաշքներ գործել։ Որովհետև օրինակները շատ-շատ են։ Ընդ որում այն էլ ասեմ, որ այն մարզիչները, ովքեր բախտները բերում է դուրս են գալիս ջրի երես, արդեն աշխարհահռչակ են դառնում, իրենք խուսափում են թույլ, եթե իրենց միտեղից հանում են, եթե նկատել եք, այդ գրանդ ակումբներում ասենք աշխատում են, չէ՞, Մաուրինյոյի պես մարզիչը կամ Պեպ Գվարդիոլայի, նա այդ գիգանտ թիմերի չի գնա, ինչքան էլ որ անգործ մնա 1 տարի, 2 տարի, միևնույն է, ինքը չի գնա թույլ թիմ վերցնի, ասի ես այս թույլ թիմը կուժեղացնեմ, որովհետև խայտառակվելը ավելի հավանական է, քան հակառակը։ Սա էլ դեպքը ձեր կարծիքով, որտեղ մենք սա առաջի դեպքը չէ, երբ որ մենք ունենում ենք օտար մարզիչ։ Մենք հիշենք Պորտերֆիլդին, որը իրավամբ նախ մեր հիշողությունների մեջ մնաց շատ դրական անձնավորություն, հետո հաջողություններ ունեցավ համեմատության մեջ։ Հիշենք Շալանդին։ Բայց ես ասեմ, նույն Պորտերֆիլդը մի քանի խաղում հաջողություն ունեցավ, ես չգիտեմ, հիշում եք թե ոչ, Պորտերֆիլդի ժամանակ իրոք շատ լավ անձնավորություն էր, հոգին լուսավորվի։ Առաջի հանդիպումներում շատ, մեր թիմը շատ անհաջող սկսեց այդ շրջափուլը, հետո մի պահ եկա, որ մերոնք մի քանի տպավորիչ հաղթանակներ տարան, Պորտերֆիլդի առավելությունը որն էր, շատ լավ հոգեբան էր։ Իմիջալյոցը ես հիշում եմ նաև Գլեբովին խորհրդային տարիների 71 թիմին, որ եկավ, նա հիմքը դրեց, նա տղաներին հոգեբանորեն նախապատրաստեց, նա տղաներին ասում էր, դու Ժայերզինյոն ես, դու Գարինչյան ես, փորձում էր հոգեբանորեն վստահություն հաղորդել սեփական ուժերին, որ տղաները հավատան իրենց ուժերին, որովհետև միջև նրա գալը մեր թիմերը հատկապես դուրսը շատ վատ էին խաղում։ Իսկ դրանից հետո Արարատը, հետո Արարատ 73-ը երկու անգամ դարձավ ագրեսիվ հյուր, որը ինձ համար ամենամեծ նվաճումն էր, որովհետև խորհրդային տարիներին նախ ֆուտբոլը նաև կաշարքի հարցեր կային և ասենք խեղաթյուրում էին այդ արդյունքները, ու փաստորեն ուզում եմ ասել, որ Գլեբովը ինքը տակտիկական գրագիտություն հաղորդեց մեր ֆուտբոլիստներին, ու դա շատ մեծ պետք է կա, որ 73 թվականին մերոնք չեմպիոն դառնան։ Այսինքն մարզիչը դերը շատ մեծ է, բայց այն ժամանակ մենք լավ կատարողներ ունեինք։ Այսօր հիմա անդրադառնամ ես, անդրադառնամ Խոակին Կապարոսին։ Ես նախ ասեմ, որ նրա որակավորումը որևէ կասկած չի հարուցում։ Իդեպ ես երբ Արմենիայով 2000 թվականից սկսեցի ֆուտբոլային այդ խաղերը տալ, մեր հանրապետությունում առաջին անգամ շատ մեծ բում եղավ, այսպես ասած, Իսպանիայի խաղերը ես որ տալիս էի, հենց այդ ժամանակ Կապարոսը ստանձնեց բանի Սևիլիայի գլխավոր մարզչուղիկը, ու նա պրոֆեսիոնալ իր գործնեությունը փաստորեն սկսեց դրանից առաջ ռեկրեատիվ ոյում մի մրցաշրջան աշխատեց, բայց դրանից հետո արդեն Սևիլիայում ինքը շատ շատ մեծ գործ արեց, ամենակարևորը համաշխարհային ֆուտբոլին տվեց այնպիսի աստղերը, ինչպիսիք են օրինակ Կարլոս Մարչենան, Խոսե Անտոնիո Ռեսը, Ռամոսը աշխարհի Եվրոպայի չեմպիոններ են, Դանի Ալվեսը, Ադրիանա, Ռենատո եւ ուրիշներ։ Այսինքն լավ մարզիչ էին։ Ինքը արտակարգ մարզիչ է եւ ես դա լավ հիշում եմ, որտեղ Սևիլիայի խաղերը որ տալիս էինք, ինքն էլ այն ժամանակ համատաբար երիտասարդ էր, դա 20 տարի առաջ էր, ինքը 64 տարեկան է, այն ժամանակ 44 տարեկան էր, ու շատ էմոցիոնալ, էքսպանսիվ մարզիչ էր, ու թիմն էլ արտակարգ էր խաղում, այսինքն հիմքը դրեց, բայց իր ձեռքի տակ ուներ տաղանդներ։ Հիմա այսօր մեր ֆուտբոլը շատ ծանր վիճակում է, ես կարծում եմ, որ ակումբային թե ընդհանրապես մեր ամբողջական, գիտեք ինչ, ամեն ինչը պայմանավորված է ակումբային ֆուտբոլով, իզոր չեն ասում ակումբային լավ ֆուտբոլ եւ ուժեղ հավաքական,
Da, մեկը մյուսից կախված է, ցավոք սրտի այսօր մենք պարզապես խղճուկ վիճակում ենք հատկապես կադրերի առումով։ Մենք սեփական կադրեր չունենք։ Եթե ասենք անկախացումից հետո դեռ որոշ ժամանակ մենք ունեինք ինչ որ մակարդակի ֆուտբոլիստներ, դա շնորհիվ նրան էր, որ ասենք խորթային ֆուտբոլային դպրոցի խաղացողներն էին, որ շարունակում էին արդեն անկախացումից հետո հանդես գալ մեր թիմերում եւ կարող էին ինչ որ բանի հասնել։ Հարաբերական առումով եմ ես ասում, որովհետեւ մենք միջազգային ասպարեզից շատ էինք հետ մնացել։ Եթե խորթային տարիներին հարատ 73-ը Բավարիա էր հաղթում եւ ընդհանրապես եվրոպական ասպարեզում մի 2-3 անգամ փայլուն հանդես եկավ, մենք հետո հասկացանք, որ միջազգային ասպարեզում մենք անելու բան չունենք, որովհետեւ այս ճանապարհ մենք հետ գնացինք ու ասեմ, այդ տարիներին եթե այսօրվա պայմանները լինեին, մենք ինչ որ բանի կհասնեինք, բայց գնալով ամեն ինչը դեպի կործանում գնաց ու հիմա էլ վատը որն է։ Հիմա ինքներդ գիտեք, ակումները առանձին մարդկանց սեփականություն են, ասենք առանձին, լավ չէ, առանձին սուբյեկտ է, դա մի կողմից լավ է, որ այդ սեփականատերերը իրենք ներդրում են անում, իրենք պատվախնդիր են, ձգտում են լավ ֆուտբոլիստներ բերել, որ արդյունքի հասնեն, եւ Եվրոպայում այդպես ինչ որ բանի կարող ես հասնել, եթե իհարկե նաև անհրաժեշտ ներդրում լինի։ Ինչպես օրինակ Արարատ Արմենիան անցնող տարի բավականին հաջողության ասա։ Այո, տեսակ դուք որ գնացը, բայց հավաքականի համար շատ վատ է։ Հիմա մենք կադրեր չունենք։ Հիմա մենք չենք տեսնում, որ ինչ որ մեկը կարող է նոր Հենրիկ Մխիթարյան լինի։ Խնդիրը սա է, ընդ որում այդ տղաները, պարոն Բաղդասարյան, հայկական ֆուտբոլի, դուք ասում եք, որ հայկական ֆուտբոլը ծանր վիճակում է, որտեղից պետք է սկսել հայկական ֆուտբոլի առողջացումը, մանկապատանեկան ֆուտբոլից, թե վերև, որն է ճանապարհը։ Գիտեք ինչ, դա ասել մենակ մանկապատանեկան ֆուտբոլին, ասենք շնորհի մտածենք, որ մենք ինչ որ բանի կհասնենք, դա էլ է սխալ։ Նախ պետք է ասենք ինչ որ կանոնակարգեր լինեն, որ նպաստեն մեր ֆուտբոլի առաջընթացին, թեկուզ ասենք առաջնությունում լիմիտ սահմանեն, որ արտասահմանցի ֆուտբոլիստները հիմնական կազմում 5 կամ 6 հոգուց ավելի ինչ պետք է լինի, գոնե 5 հոգի հայաստանցի կամ հայ ֆուտբոլիստ պետք է խաղա ակումբում, հասկանում եք, դա պետք է պարտադրել, թե չէ եթե թողնում ես ակումբների սեփականատերերի հույսին, այն պատկերն ենք ստանում, որ ասենք Նոան, ոնց որ ես օրինակ բերեցի, ձևի համար մի հատ հայ ֆուտբոլիստ չկա։ Ես ուրիշ օրինակ բերեմ, պարոն Բաղդասարյան, վերջերս մի խաղ կար, Արարատ եւ Արարատ Արմենիա, այդ խաղի կազմի 90%-ից ավելին հայեր չէին եւ ավելին ասեմ, մրցավարներն էլ հայեր չէին։ Հա, այդ Վրաստանից։ Վրաստանից է, որտեվ սա նաեւ խոսում է հայկական ֆուտբոլում նաեւ այդ մտահոգության մասին։ Դեռ ես ասեմ, դեռ Արարատ Արմենյան ինչ որ ձգտում է թիմում հայ ֆուտբոլիստներ ունենալ, եւ ասենք օրինակ Վարդան Մենասյանը, որ եղել է հավաքականի մարզիչ, ինքն էլ լավ է հասկանում, թե դա ինչ խնդիր է։ Ես նկատում եմ, որ ամեն խաղի գոնե 2-3 հայ ֆուտբոլիստի, այո, հա, խաղալու հնարավորություն է տալիս, բայց Արարատում լրիվ ուրիշ քաղաքականություն է։ Հիմա էլ Արարատի զուտ մարզական առումով տերը դարձել է Վալերի Հովանիսյանը, որը ռուսաստանյան ֆուտբոլի ներկայացուցիչ է, գործակալ է եղել, նա ճանաչում է ռուսաստանցի ֆուտբոլիստերին ու հիմնականում ինքը այն ուլիսին էլ, որ ինքը տեր կանգնեց, հիմնականում ռուսաստանի ֆուտբոլիստներ բերեց, ինչ որ բայց այդ պատճառով հիմա Արարատում ընդամենը 4 հայտավորված ֆուտբոլիստ կա, մնացած բոլորը ապրեք, ամեն ինչից տեղ եկեք, բայց դրանք էլ խաղալու իրավունք չեն ստանում, ժամանակ չեն, որովհետև մրցունակ չեն, ցավոք սրտի, դա է խնդիրը։ Ինչպես ֆուտբոլը դարձնել ինդուստրիա, ամբողջ աշխարհում ֆուտբոլը ինքը բիզնես է, Հայաստանում բիզնես չէ, Հայաստանում մենք գիտենք մարդիկ, ովքեր ֆուտբոլի նվիրյալներ են, չգիտեմ, խելագարուն իման սիրում են ֆուտբոլը, իրենց վերջի փողերն են ծախսում ֆուտբոլի համար, ամեն մեկը մի ինչ-որ նպատակ ունի, եւ բայց բոլորը
i vercho bolore cortsnum en vortev haikakan futbol da yekamataber che inch petki anel haikakan futbol a yekamataber dartsnelu hamar de arachin hertin petke mer timeri makardaknere bartsratsnel khoske gnume arachin hertin mer arashnutya masin menkel nshetsin vor khntirner kan che vor yete mtatsum ek vor legionernerii mijotsov Europa îmi închor mi bani hasnen, cor tainte închor gumar vastaken. Da el ce ar taratsnum, asinca zot mer fotbolist zargatsman arumov. Hascanum ek, dra hamar asem parzapes petke amen inch anel vor akumbayin fotbol barzar makardak zerperi. Այլապես մտածենք, որ մենք ուժեղ հավաքական ենք ունենալու, դա չի ստացվի, որովհետև տեսեք, առանց ակումբային ֆուտբոլի մենք ուժեղ հավաքական չենք ունենալու։ Այո, չենք ունենա, այսօր չկան Հայաստանի չկան նոր ֆուտբոլիստներ, որոնց հնարավոր կլինի հրավիրել հավաքական, թեկուզ նստեն պահեստայիների նստարանին, հասկանում եք, այսօր խնդիրը դա է, եւ այդ 9-1-ը իհարկե նաեւ հանգամանքների հետևանք է որ շատ պատճառներ եղան։ 9-1-ը իմ կարծիքով, պարոն Բաղդա, 9-1-ը այնքան ավելի վատ չէր, ինչքան, ասենք, Ջիբրալտարից 0-1 պարտությունը Երևանում։ Համաձայն եմ։ Եվ ուզում էի նաև վերջին հարցը ձեզ տալ, պետությունը ինչ կարող է անել, որպեսզի մի կողմից չմիջամտի ֆուտբոլին, որտեղ ֆուտբոլը դա այլ ճյուղ է, մյուս կողմից օգտակար լինի ֆուտբոլի զարգացման համար, այս վիճակից դուրս բերելու համար։ Գիտեք ինչ, ես ասեմ ու մի քանի անգամ այդ հարցը ինձ տվել են եւ իմ պատասխանը եղել է այն, որ պետությունը ավելի լավ է չմիջամտի ֆուտբոլին։ Հասկանում եք, սա ուրիշ սպորտաձևերի պես չի, որ ասենք մենապայքարային մարզաձևերում Ծառուկյանն էր ինչ որ չէ այս տարիների նրա շնորհիվ էր մենապայքարային մարզաձևերը գոյություն էին ունենում, նույնիսկ չեմպիոններ էին ունենում, հիմա էլ կառավարությունը Փաշինյանի գլխավորությամբ արդեն մենք տեսանք, որ 10 լավագույն մարզիկներին ինչպես պարգևատրեցին, այսինքն կառավարությունը սկսել է ուշադրություն դարձնել, բայց ֆուտբոլում կառավարությունը ինչ պետք է անի, կառավարությունը այն բյուջեն չունի, որ ասենք մարդկանց թոշակը համապատասխան ձևով ավելացնի կամ ավելի կենսական կարևոր հարցեր լուծի, ֆուտբոլին օգնելու համար միլիոններ են պետք, որովհետև մենք տեսնում ենք, որ այդ եվրոպական ակումբները ինչպիսի տարեկան ինչ բյուջե ունեն եւ ինչ ֆուտբոլիստներին ձեռք բերելու համար ինչ գումարներ են տալիս, հասկանում եք, FIFA-ն եւ UEFA-ն ամեն տարի հսկայական գումարներ են տալիս եւ գնալով այդ գումարների չափը ավելի է շատանում, օրինակ անցյալ տարվա հաշվետվությունը, որ եղավ, ավելի ճիշտ ոչ թե անցյալ, նախանցյալ տարվա հաշվետվությունը, որ եղավ, անցյալ տարի փաստորեն ֆուտբոլի ֆեդերացիան ուրեմն եկամուտը կազմել է շուրջ 15 միլիարդ դրամ, դա գալիս է 12.5 միլիոն դոլար։ Այսինքն պետությունը ինչ պետք է անի, պետությունը կարող է 1 միլիոն գոնե հատկացնի, պետությունը կարող է միայն օգնել, ասենք, այն բանով, որ ենթադրենք մարզերում ինչ որ ձևով գոնե նպաստի, որ այդ մանկապատանական ֆուտբոլին օգնի, ինչ ձևով, ենթադրենք այդ մարզիչներին գոնե աշխատավարձ տա համապատասխան ձևով, որ նվիրված աշխատեն, ընդ որում UEFA-ն, FIFA-ն գումարներ տալիս են նաև, որ մանկապատանական ֆուտբոլը զարգացնելու համար տեղերում գոնե փոքր խաղադաշտեր կառուցեն, բայց այդ փոքր խաղադաշտերը կառուցում են, հետո անտեր է մնում ու կար ժամանակում քանդվում են այդ մարզադաշտերը, ասինքն պետությունը եւ մարզերը ինչ որ ձեւով եթե հնարավորություն ունենան կողքից կարող են օգնել, բայց պրոֆեսիոնալ ֆուտբոլին միջամտել իմ կարծիքով ավելի լավ է հեռու մնան։ Շատ լավ։ Նաև ֆեդերացիայի գործունեությունն էլ անկախ պետք է լինի, եթե կառավարությունը, իշխանությունը միջամտում է ֆեդերացիայի ղեկավարներին նշանակում, դա էլ կործանման տանող ճանապարհ է։ Եվ վերջում, շատ կարճ, հավատանք հրաշքի, որ իսպանացի այս մասնագետը, որ դուք էլ ընդունում եք, որ լավ մարզիչ է, տաղանդավոր մարզիչ է, հնարավոր է հրաշք եւ Հայաստանը առաջին անգամ դուրս կգա եզրափակիչ փուլ
2022 թվականի համար։ Ես նորից ընդգծեմ, որ եզրափակիչ փուլ դուրս գալը դա միամտություն է, մանավանդ հիմա։ Թե 2050 թվին ինչ կլինի, ես չեմ կարող ասել։ Աշխարհում շատ արագ են ամեն ինչը, շատ արագ է փոփոխվում, բայց նման հաջողություն ակնկալել դա բացառվում է։ Այդ ասենք խորթային միությունում հրաշքեր օրինակ, որ Հայաստանի պես փոքր երկիրը դարձավ խոշոր կայսրության չեմպիոն ու գավաթակիր։ Լինում են նման բաներ նաև միջազգային մակարդակով։ Օրինակ ասենք Բուլղարիան, Ռումինիան, Իսլանդիան, Եղել են պահեր, որ փայլատակել են, բայց նորից ընկել են իրենց տեղը։ Եթե անհրաժեշտ ֆինանսներ չունես, սոցիալ-տնտեսական վիճակը լավ չի, միայնույն է դու հետո գալիս ես, քո տեղն ես ընկնում, քո տեղն ես գրավում։ Այսինքն դա իրատեսական չի, մենք առանձին վերցրած կարող ենք մի քանի խաղ լավ խաղալ, ինչ որ միջի հիմա նման բաներ եղել են, բայց սпасել որ ինչ որ մենք թեկուզ ես Խոակեն Կապարոսի, որը շատ լավ մասնագետ է, նրա գլխավորությամբ ինչ որ հաջողությունները կհասնենք, նախեն էլ ասեմ որ հիմա սեպտեմբերին սկսվելու է ազգերի լիգայի երկրորդ խաղարկությունը ու այդտեղ նույնիսկ ցե խմբում հաջողության հասնելը մեզ համար շատ մեծ խնդիր է լինելու, որովհետև մենք Վրաստանի հավաքականի հետ ենք խաղալու, որը հեշտ խնդիր չէ, նրանք էլ են երևի մտածում, որ Հայաստանն է պետք է հաղթենք, կամ Մակեդոնիայի հետ նույն խմբում եք հայտնվել ու չի կարողացել։ Անկամ Էստոնիայի հետ է դժվար լինելու։ Էստոնիայի հետ էլ է դժվար լինելու, այսինքն ուզում եմ ասել, սկիցե խմբում, եթե մենք առաջին տեղ կարողանանք գրավել, դա մեծ հաջողություն կլինի և Խոակին Կապարոսի արձանը մենք պետք է դնենք մի շատ լավ տեղ այդ դեպքում։ Իսկ Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ դուրս գալը կամ աշխարհի առաջնության, հիմա ազգերի լիգայից, եթե միջի հիմա առաջին խաղարկությունից 4 թիմեր դուրս գալիս Եվրոպայի առաջնության եզրափակիչ փուլ, հիմա ավելի բարդացրել են ընդամենը 2 թիմի դուրս գալու։ Մենք ո՞նց կարող ենք, իսկ այնտեղ լինելու են Անգլիա, Իտալիա, Գերմանիա, չգիտեմ, այսինքն ով ֆուտբոլի մեջ է, շատ լավ է պատկերացնում, որ դա նույնիսկ երազելու հիմք էլ չի տալիս։ Շնորհակալ եմ այս հարցազրույցի համար, պարոն Բաղդասարյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ Civilnet-ը Football Plus շաբաթաթերթում զրուցում էր հայտնի ֆուտբոլային մեկնաբան Սուրեն Բաղդասարյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։